Աշնանային օրերի ցրտելուն պես առաջ են գալիս մի շարք խնդիրներ անասնապահությամբ զբաղվողների համար։ Այսօր մեր անդրադարձը ընտանի թռչուններին է, որոնք տարվա այս ժամանակահատվածում սկսում են թուլանալ, հիվանդանալ։ Այս ամենի հետ հավերը դադարում են քիչ կամ ընդհանրապես ձու չածել։ Ինչպե՞ս պայքարել թռչունների առողջության ու ձվադրման բարձրացման հետ։ Մեր հարցազրույցը անասնաբույժի հետ էր։ Համ արդեն այսի կոդաու հավ կբերեին, այսի վերջերս բավականին դեպքեր եղավ, վիրուսը հետը կբերեն, են H վիրուսն որ կա ունը։ Ну, հիմա ձիքոյին վակցինացիա չես կնայեն է, քանի որ մեջը վիրուս կա, գոնե хотя бы ադի վիտամինները տան, նիսուշկաները տան, իրենք չկմձակնան, այդ պաստերելոզ անցնի, պանոց անցնի, իրենք կձակնան։ Դե հավերն համ մի քանի օր արդեն բավականին ժամանակ սաղ գավունը հավեր ածել են, համ մի թեմրը փոխվելու ժամանակն է, համ էլ քուռնիկ չեն կն հավաքե, պետք է տալ վիտամիններ, նիսուշկաներ, որ իրենք նորեն սկսեն ձակնալը, դառնան առողջ, հավգիտները գիմրած են, մարդիկ օգտվեն իրենց բարիքներեն։